Դրսում չէ, բայց Facebook-ի անևալ տիրույթներում եղել է դեպքեր, որ քննարկել են, կոպտել են, բայց ես չեմ արձագանքել դրան։ Ընդհանրապես չես արձագանքում։ Իսկ ո՞նց ես վերաբերվում դրան, ներքուստ ինչ ես զգում, Աստվածուհի, դու ո՞նց ես զգում, ձեզ եմ ուզում հասկանալ։ Ես էլ չեմ մեկնաբանում, չեմ պատասխանում նմանատիպ կոմենտներին։ Այսինքն պարզապես ժխտում եք դրա գոյությունը, հա, չկա վերաբերմունք, չկա խնդիր, չկա վերաբերմունք դրան։ Կամ ինչ-որ հետաքրքիր ձևով եմ պատասխանում, եթե կարամ հումորով մոտենա, ինչ-որ մի տենց վատ կոմենտի, հումորով եմ պատասխանում։ Բայց ժամանակ ես չէ տրամադրում այդ հումորով կոմենտը մտածելու, մոտեցում ցույց տալու։ Սանդղակել կա ինչքանով ավատ, եթե դա հայհոյանքի է հասնում, բնականաբար չեմ պատասխանի նմանատիպ։